Ողջույնին բայկեր սիրող, բայց ոչինչ չհասկացող հայ ժողովուրդ, ես էլ ձեզնից մեկնեի մինչև այն պահը, որ ձեռք բերեցի այս իմ սկուտերը։ Հիմա կարճ ձեզ ներկայացնում եմ ամեն ինչ, ամբողջ աշխարհում կա տենդենց, որ սկուտերը դառնա տրանսպորտային միջոց, ի դեպ ասեմ, արդեն եկել հասել է Երևան նաև այդ տենդենցը, այդ կապակցությամբ տեղի է ունենալու միջազգային բայկերների փառատոն, որը տեղի է ունենալու այս տարածքում, որը կոչվում է բուժական, հավաքվելու են աշխարհի գրեթե բոլոր ցամաքով տեղաշարժվող երկիրներից բայկերները, գալու են բուժական փարթի, ուրեմն ինչա տեղի ունենալու, վաճառվելու են տոմսեր, որոնք արժեն 8000 դրամ, դրա դիմաց նույնիսկ սեյչիզում կարող եք ստանալ մի հատ չիզքեյք մեկ։ Երկրորդը, այս տոմսերը ձեռք բերելուց հետո դուք դառնում եք ավտոմատ խաղարկության մասնակից, որտեղ խաղարկվելու է այս սկուտերը, որը տրամադրել է մոտոշոպ կազմակերպությունը, միջոցառումը կազմակերպել է բայկեր զոն կազմակերպությունը։ Ես ինչ եմ անում ստեղ, խոսում եմ, ես էլ խոսում եմ այս ամեն ինչի մասին։ Ինչ եք անելու դուք, ձեզ հարկավոր է գալ Սեյչիզ, գնել 8000 դրամով տոմս, ստանալ չիզքեյք որպես նվեր, խաղարկության ժամանակ լինել միջոցառման էպիկենտրոնում, մատերը խաչանել, որպեսզի շահեք ու շահեք այս բայկը ու այս ու հետ բոլոր ձեր գործերը, անեք 5 րոպեում, որովհետև այսօր, որ ինձ ասում են երբ կգաս, ասում եմ 5 րոպեից, գնում եմ մի կես ժամ այնտեղ սպասում եմ, որովհետև բոլորը քշում են այս անտանելի մեքենաները, եկեք անցնենք սկուտերների, չեմ ասում մոտո, չեմ ասում գլխակեր, եսի միշտը ասում եմ սկուտեր, 1, 2, 3 ու դու տարածքում ես, դրա համար բոլորս 23-ից 26-ը մասնակցում ենք այս միջոցառմանը, շնորհավոր հաղթողին, պակաս։